Բարև ձեզ. Մեր դպրոցի սովորողները, այսինքն մեր ստեղծագործական խումբը, ամենայն պատասխանատվությամբ և ջանասիրաբար մեկ շաբաթ շարունակ նախապատրաստվել է, որպեսզի ըստ արժանվույն ներկայանա դասին, այսինքն մեր այսօրվա եթերին. Իսկ գնահատողները բնականաբար դուք եք, սիրելի հեռուստադիտողներ, և այսպես անցնենք այսօրվա մեր դասին. Ինչպես և խոստացել էինք նախորդ մեր հանդիպման ժամանակ, շարունակում ենք էքսկուրսիան Արցախի պետական համալսարանում. Եթե մի քանի տարի առաջ հոգեբանությունը նեղ պահանջարկ ունեցող մասնագիտությունների շարքում էր, ապա այսօր հոգեբանի ծառայություններից օգտվողների թիվն օրեցօր ավելանում է, նրանց մասնագիտական որակների նկատմամբ պահանջները ևս։ Հոգեբանության կաբինետն անշուշտ կնպաստի լավ հոգեբաններ պատրաստելուն։ Եվ դպրոցի, եւ բուհի բարեփոխվող ծրագրերը ենթադրում են, որ առանձին առարկաներ իրոք ուսուցանվեն կաբինետային համակարգով, եւ մեր համասարանի զարգացման ծրագիրը ևս ենթադրում էր, որ մենք պետք է ձևավորեինք նոր կաբինետներ և օգտվեինք նոր տեխնոլոգիաներից և ժամանակակից ուսուցման մեթոդներից։ Եվ այս նկատառումներով է, որ այս տարի մենք համալսարանում ձևավորեցինք մի քանի կաբինետներ և ի ուրախություն մանկավարժության ֆակուլտետի մեր բաժնում ևս այսօր բացվել է հոգեբանության կաբինետը, որը որ անելիքներ շատ է պլանավորում։ Ունենք մենք արհեստաբար մասնագետ հոգեբաններ, որոնք իրոք շատ մեծ աշխատանք են կատարում բուհական համակարգում, ապագա մասնագետների ձևավորման խնդրում, և եթե մենք մինչ այսօր պարզապես լսարանային պայմաններում առանց որևէ լաբորատոր սարքավորումների, առանց կաբինետային համակարգի միայն վերբալ դասախոսությունների բնույթով էինք անցկացնում դասախոսությունները, ապա այսօր ունենք շատ մեծ հնարավորություններ, որպեսզի անցում կատարենք դեպի իրոք նոր համակարգերի։ Եվ այս առումով բավականին մեծ աշխատանք է կատարված, դուք ինքներդ տեսնում եք, որ գրադարանը բավականին հագեցված է, ունենք մենք ուսումնական տվյալ առարկային վերաբերվող և նրա բոլոր բաժիններին վերաբերվող դասագրքեր, ուսումնական ձեռնարկներ, մենագրություններ, որոնք որ ուսանողը կարող է վերցնել և օգտվել հենց այս կաբինետում, պարապել հաջորդ դասախոսությանը, գործնականին, առավել ևս, որ նոր կրեդիտային համակարգով ուսանողի ինքնուրույն աշխատանքին բավականին մեծ տեղ է հատկացվում։ Բացի այդ, կան տեխնիկական միջոցներ, որ մենք կարող ենք էլեկտրոնային գրադարանից օգտվելով առանձին ֆիլմեր, հաղորդումներ կազմակերպել և ուսանողի հետ կլոր սեղանի շուրջ քննարկել տվյալ դիտարկված նյութը և ուսումնասիրել այս կամ այն հոգեկան երևույթը։ Գաղտնիք չէ, որ հոգեբանությունը դա ժամանակակից հզոր գիտություններից մեկն է և նա հզոր քայլերով մուտք է գործում մեր կյանք, եթե մեր Ղարաբաղյան իրականության համար մի փոքր անջանաչելի ոլորտ էր, անծանոթ ոլորտ էր, ապա ի ուրախություն այսօր մեր երկրամասում կան բավականին շատ հոգեբաններ արդեն, և եթե 30-40 տարի առաջ միայն մեկ հոգեբանով էր Արցախի պետական համալսարանը գոյատևում, այսօր ես մեծ ուրախությամբ պետք է նշեմ, որ մենք ունենք արդեն և պաշտպանած հոգեբաններ և մասնագետներ, որոնք տարբեր ոլորտներում աշխատում են։ Ունենալ նման արհեստավար կաբինետ, որտեղ որ մենք կարող ենք կազմակերպել այս կամ այն բարդ հոգեկան երևույթի վերաբերյալ ուսումնասիրություններ, քննարկումներ, կլոր սեղաններ, նույնիսկ դասախոսություններ, սովորական գործնական լաբորատոր պարապմունքներ, դա իհարկե անպատճառ իր բարենպաստ արդյունքը կբերի, և մենք պլանավորում ենք, որ քանի որ մեր ֆակուլտետի դասախոսները, հոգեբանները, բոլորն էլ համարյա կատարում են հոգեբանական ծառայություններ այս կամ այն ոլորտի համար, մենք դա դարձնենք ավելի պաշտոնապես ամրագրված, մենք հավանաբար մոտ ժամանակներս պլանավորում ենք դիմել կառավարություն և թույլտվություն վերցնել, որպեսզի այս կաբինետը նաև դարձնենք հոգեբանական ծառայության կաբինետ, որովհետև երկար տարիներ մեր մասնագետները կատարում են տարբեր հոգեբանական ծառայություններ, սկսած զուտ անձնական առանձին անհատների հետ հոգեբանական խնդիրների ուսումնասիրության, հոգեվերլուծության մակարդակում կատարվող գործողություններից, մինչև որ խիստ պաշտոնական հանձնարարությունների կատարում,
Ասենք դատահոգեբանական փորձակնություն, տարբեր կազմակերպությունների կողմից ստացված հայտերի քննարկում եւ հոգեբանական վերլուծություններ, այս ամենը մենք կարող ենք կատարել արդեն ի պաշտոնե ընդունված կարգով եւ սա կդառնա մի շատ գեղեցիկ կենտրոն հոգեբանական, որը կարող է շատ մեծ օգուտ բերել ոչ միայն մեր համասարանին, այլ նաեւ ժողովրդական տնտեսությանը եւ մեր երկրամասի բոլոր եւ իրավական համակարգի եւ տարբեր ոլորտների համակարգերին իրեն հոգեբանական օգնություններով։ Ուսանողները շատ մեծ ոգևորություն ապրեցին, իրենք հենց անձամբ մասնակցեցին կաբինետի ձևավորմանը, նույնիսկ առանձին ուսանողներ բերեցին հոգեբանական գրականություն, նվիրեցին կաբինետին, մեծ հաջույքով առաջին գլոր սեղանը մենք կազմակերպեցինք մեր հոգեբանության մագիստրատուրայի ուսանողների հետ։ Ճարտարագիտական ֆակուլտետի պրոֆեսորադասախոսական կազմը եւս ամեն բան անում է՝ թողարկելու պահանջարկ ունեցող եւ պատրաստված մասնագետներ։ Բացվում են մասնագիտական կաբինետներ, ներմուծվում արդյունավետ ծրագրեր, դասախոսություններ կարդալու համար հրավիրվում են լավագույն մասնագետներ եւ այլն, ամեն ինչ միայն ուսանողների համար։ Երկրի կայուն եւ երկարաժամկետ զարգացման համար անհրաժեշտ է ունենալ որակյալ կրթություն։ Որակյալ կրթություն ասելով մենք առաջի հերթին ենթադրում ենք թողարկում բարձր որակ մասնագետները, որոնք անմիջապես կարող են մտնել արտադրության մեջ և իրենց ծանրակշիռ դերը ունենալ համապատասխան ոլորտների զարգացման մեջ։ Այդ առումով համասարանը լավ պատկերացնում է իր դերը և վերջի տարիներս համասարանում 3 հիմնական ուղղություններով կատարվում են համապատասխան կազմակերպչական և գիտաուսումնական աշխատանքներ, որոնք ուղղված են նախ նյութատեխնիկական բազայի համալրման, երկրորդը համապատասխան որակյալ ուսուցման կազմակերպման և երրորդը բարոյա հոգեբանական կլիմայի բարելավման։ Ճարտարագիտական ֆակուլտետում ձգտում ենք մասնագիտությունների ցանկը համապատասխանեցնենք մեր երկրի տնտեսությանը անհրաժեշտ ոլորտներին և այդ առումով վերջի 2 տարիներին ճարտարագիտական ֆակուլտետում բացվեցին այնպիսի մասնագիտություններ, ինչպիսին են էլեկտրաէներգետիկան, հեռահաղորդակցությունը, լեռնային գործ մասնագիտությամբ մենք պատրաստում ենք արդեն մագիստրանտներ, պատրաստում ենք 12 թվականից սկսել ուսուցումը համակարգչային համակարգերի մասնագիտությամբ և ջրային կառույցների շինարարության մասնագետներ ենք պատրաստում։ Հուսով ենք, որ այս ավագ դպրոցի առաջի շրջանավարտները կլինեն մեր համասարանի համար այն նյութը, որի հիման վրա մենք կսկսենք նոր որակով պատրաստել մասնագետներ։ Ինչ վերաբերում է մեր պատրաստականության նման աբիտուրենտներին ընդունել և որակյալ ուսուցումը կազմակերպել, ասեմ, որ այդ ուղղությամբ բավականին լուրջ աշխատանքներն են կատարվում վերջին տարիներս։ Մենք համապատասխան բարձր որակ մասնագետների ներգրավման հարցում 2 ուղղությամբ կազմակերպչական աշխատանքներ ենք կատարում, մեկը այն է, որ մենք մեր լավագույն շրջանավարտների համասարանին ուղարկում ենք Հայաստան, դեղ հետագա մասնագիտացման ուղղությամբ կրթությունը շարունակելու նպատակով մեծ հույսով, որ դրանք բոլորն էլ կվերադառնան և կնպաստեն համասարանում գիտաուսումնական մակարդակի բարձրացման։ Մյուս կողմից մենք սերտ կապեր ենք պահում Երևանի պետական համասարանի, ճարտարագիտական համասարանի, սլավոնական հայ-ռուսական համասարանի հետ և այդտեղից մշտական մենք հրավիրում ենք համապատասխան բարձր որակ մասնագետներին մեր մոտ համապատասխան դասընթացների ընթերցման նպատակով։ Նորաբաց լաբորատորիայի առկայությունը կոժանդակի գործնական պարապմունքների արդյունավետության բարձրացմանը։ Նախատեսվում է մոտ ապագայում այն զինել նորագույն սարքավորումներով, որոնք ձեռք են բերվելու հիմնականում կառավարության օժանդակությամբ։ Լուրջ խնդիր է հանդիսանում նյութատեխնիկական բազայի ապահովումը։ Այդ ուղղությամբ արդեն իսկ կատարվել են որոշակի աշխատանքներ, ասեմ, որ ֆակուլտետի կից բացվել են 2 համակարգչային լսարան, բացվել է նախագծային լաբորատորիա, համապատասխան սարքավորումների
ձերբերման ուղղությամբ կազմակերպչական աշխատանքներ կատարվում են։ Ուրախությամ նշեմ, որ վերջերս համասարան տեղի ունեցած մեր երկրի վարչապետի այցը ավարտվեց շատ կարևոր մի պայմանավորվածությամբ, որ կառավարությունը ևս կօգնի համասարանին համապատասխան սարքավորումների ձեռքբերման հարցում, հաշվի առնելով մեր շրջանավարտների ապագա աշխատանքի վայրը, համապատասխան պայմանագրեր ենք կնքել այդպիսի ձեռնարկությունների հետ, ինչպիսին են, ասենք թե Բեսմետալզը, Ղարաբաղ Ցելեկոմը, Արցախ Էներգոն, հաշվի առնելով, որ այդ ուղղությամբ մենք մասնագետներ ենք պատրաստում, և այն հանգամանքը, որ ուսանողը իր ուսուցման ընթացքում առաջի հերթին պրակտիկա փոխսուցումը անցկացնելով նման հիմնարկներում արդեն իսկ տեղյակ է լինում անմիջապես իր հետագա աշխատանքի բնույթի հետ, և մյուսն էլ ներքին համոզմունքը, որ ավարտելուց հետո ինքը կունենա բարձր վարձատրվող աշխատանք, այդ նպաստում է ուսանողների և ակտիվության ուսուցման մեջ, և այն համոզմունքի մեջ, որ իրեն մասնագիտությունը պահանջված է։ Դա կտրուկ ազդում է որակի բարձրացման վրա, և մենք հետ ուղղությամբ լուրջ աշխատանքներ ենք կատարում։ Մեծ օգնություն ցուցաբերում է Բեսմետալզ ձեռնարկությունը, որը և նյութատեխնիկական առումով, և մասնագետների, և պրակտիկայի անցկացման առումով լուրջ օժանդակություն է ցուցաբերում, և կարծում եմ մեր ընդհանուր աշխատանքի հիմքում հենց պետք է լինի այդ սկզբունքը, փոխշահավետության սկզբունքը։ Իրենք ֆինանսավորում են, օգնություն են ցուցաբերում մասնագետների պատրաստման, մենք էլ այդ օգնությունը շնորհակալությամբ ընդունելով համապատասխան որակի, համապատասխան պատասխանատվությամբ կատարում ենք մեր աշխատանքը։ Հաշվի առնելով մեր երկրի համար ավիակապի նշանակությունը, որոշում է ընդունվել Արցախի պետական համալսարանում ստեղծել ավիամոդելավորման խմբակ, որտեղ կընդգրկվեն տեխնիկական մասնագիտությամբ ուսանողները, ինչպես նաև հանրակրթական դպրոցների բարձր դասարանի աշակերտները։ Մենք գտնում ենք ամենասկզբնական փուլում, որոշում ենք զարգացման ուղիները, որոշում ենք անհրաժեշտ մասնագետների ներգրավումը, ինչու՞ չէ համապատասխան նյութատեխնիկական բազայի լուծման հարցերը, հույսով ենք, որ մոտակա ժամանակներս կլուծվի։ Ասեմ, որ մենք արդեն հանդիպել ենք քաղաքացիական ավիացիայի վարչության պետ պարոն Ադբաշյանի հետ, որը շատ լուրջ շահագրգռվածություն ունի նման կենտրոնի բացման և մեր հանրության մեջ ավիացիայի գաղափարի սերմավորման, իր պատրաստականությունն է հայտնել համապատասխան մասնագիտական օգնություն ցուցաբերելու, օդանավակայանը իր սարքավորումներով հանդերձ տրամադրել մեր ուսանողներին և ավագ դպրոցի ներկայացուցիչներին, որպեսզի ընտելանան ավիացիայի, Ղարաբաղում ավիացիայի օգտավետության գաղափարին։ Ես հիշում եմ, որ վերջերս հանդիպման ժամանակ մի քիչ դժգոհություն հայտնեց պարոն Ադբաշյանը, որ ենտուզիազմ չի տեսնում երեխաների աչքերում, ինչին ես պատասխանեցի, որ գիտեք ինչ է, Ղարաբաղում մեր երեխաները ընկալում են ավիացիան որպես ռմբակոծիչներ, և ավիացիայի խոսք լսելով ինչ-որ ենթագիտակցաբար վախ է առաջանում նրանց մոտ, դենց որ մինչև աչքերում ենտուզիազմ տեսնելը, մենք պետք է բավականին լուրջ աշխատանք տանենք, և պատրաստ ենք այդ աշխատանքը տանել, քանզի որ քաղաքական այս իրավիճակում մենք պարտավոր ենք նման ոլորտի զարգացման համար բավականին լուրջ ճանկեր ներդնենք։ Արցախի պետական համալսարանի ղեկավարության կողմից կատարած աշխատանքները եւ ապագայի ծրագրերն ամփոփեց համալսարանի ուսումնական գծով պրոռեկտոր Վահրամ Բալայանը։ Արցախի պետական համալսարանի պրոֆեսորի դասընթացական կազմի համար անչափ կարևոր է որակյալ մասնագետների պատրաստման գործը։ Այդ տեսանկյունից ելնելով, մենք, ինչպես գիտենք, անցել ենք կրթական երկաստիճան համակարգին՝ բակալավր, մագիստրատուրա։ Իդեպ ասեմ, որ մենք փորձում ենք ընդհանուր առմամբ այսօր կրթական դաշտում գոյություն ունեցող լավագույն հատկանիշները ներմուծել Արցախ, և փորձել
միջազգային այդ փորձը հաշվի առնելով մասնագետների պատրաստման գործընթացը նոր ուղու վրա դնել։ Դրանից ելնելով մենք կարևորում ենք մագիստրոսական կրթությունը, որովհետև դա հնարավորություն է տալիս ոչ միայն լիարժեք մասնագետների պատրաստել, այլ միաժամանակ նաև գիտության ասպարեզի գործիչներ և դասախոսական կազմը համալրելու համար։ Ասեմ, որ այս պահին Արցախի պետական համալսարանում սովորում են 498 մագիստրանտներ։ Մենք նախատեսել ենք 2012-13 ուսումնական տարվա համար մոտավորապես 34 մասնագիտությունների գծով մագիստրանտներ ընդունել, դեպ ասեմ, որ մասնագիտությունների թիվը տարեստարի ավելանում է, և կարծում եմ, որ դա այդ գործընթաց այդպես էլ կշարունակվի, որովհետև այս սոսկ մենակ ուսանողի հարց չէ, այստեղ նաև որակյալ դասախոսների խնդիր գոյությունի, մենք տարեստարի համարժեք և դասախոսական կազմ ենք փորձում թարմացնել, մանավանդ երիտասարդացնել, նոր մասնագետներ ընդգրկել գործընթացի մեջ և առավել ունակ ուսանողներին, բակալավրում սովորող ուսանողներին մագիստրոսական կրթություն ապահովել։ Փորձում ենք հնարավորինս կրթությունը համակցել, համադրել պրակտիկ կյանքին։ Փորձում ենք բավարարել այսօր ժողովրդական տնտեսության պահանջներին։ Արցախի պետական համալսարանում կարևորում են նաև հետբուհական կրթության հարցը, այսինքն ասպիրանտուրայում մենք 26 մասնագիտությունների գծով որոշել ենք 2012-13 թվականներին ընդունելություն կազմակերպել։ Ինչպես սկզբից ասացի, երկու հիմնական խնդիր ենք հետապնդում. առաջին հերթին համալրել մեր դասախոսական կազմը, և երկրորդը հնարավորություն ստեղծել, որպեսզի գիտության այս կամ այն ասպարեզում մենք մտավորականներ ունենանք։ Գիտաժողովների պակաս այս ուսումնական տարում հաստատ չի լինի։ Տարբեր առիթներով ու առարկաներից կկազմակերպեն գիտաժողովներ, որոնք ակտիվացնեն մեր պետության գիտակրթական կյանքը։ Ինչպես Հանրապետության մյուս հաստատությունները, այդ միջոցով նաև մենք նախապատրաստում ենք երրատոնին, և դրան նվիրված մենք մի շարք գիտաժողովներ կկազմակերպենք, այլ միջոցառումներ ենք նախատեսում։ Այսպես ապրիլ ամսին մենք նախատեսում ենք ուսանողական գիտական ընկերության հետ միասին կազմակերպել ուսանողական գիտաժողով, տարբեր մասնագիտությունների գծով։ Այնուհետև նույն ապրիլ ամսին մենք նախապատրաստում ենք Արցախի ազգային ազատագրական պայքարի արտացոլումը գրականության մեջ թեմայով կազմակերպել միջբուհական գիտաժողով, որին նախապատրաստում ենք հրավիրել նաև Հայաստանի Հանրապետության առաջատար բուհերից մասնագետներ։ Այնուհետև մեր պատմաբանների կողմից նմանատիպ մի գիտաժողով կկազմակերպի նորից նվիրված մայիսյան երրատոնին։ Ասենք, որ 2012 թվականի աշնանը մենք նախապատրաստում ենք նաև գրականագիտության, հայագիտության բնագավառում կազմակերպել արդեն միջազգային գիտաժողով, արդեն նախնական պայմանավորվածություն կա, արտասահմանից բավականին մեծ թվով հայագետներ կգան։ Ես անչափ կարևորում եմ նաև գրադարանային գործը, որովհետև անհնարին է գիտությունը զարգացնել, ուսումնական գործընթացը պահել բարձր մակարդակի վրա, եթե մենք չունենանք համարժեք գրադարան։ Վերջին տարիներս մենք անընդհատ հարստացում ենք գրադարանային ֆոնդը, մանավանդ մասնագիտական բնույթի գրականություն ենք փորձում ձեռք բերել։ Այս վերջին տարիներս մենք, ինչպես դուք տեղյակ եք, ստեղծել ենք էլեկտրոնային գրադարան, և արդեն 30,000-ից ավել է այնտեղ հավաքագրված նյութերը, և ամբիոնների վրա պարտականություն է դրված, որպեսզի այս ամեն բնագավառում մենք հարստացնենք էլեկտրոնը, որտեղ այսօր, ինչպես ասում են, համակարգչային դար է, և պետք է փորձենք այս բնագավառը հնարավորինս զարգացնենք։ Հայկական բանակի ստեղծման 20-ամյակին նվիրված միջոցառումների արատությունը խոսում է այն մասին, որ մենք իրապես կարևորում ենք զինված ուժերի կայացման գաղափարը։ Օրերը Ստեփանակերտի համար մեկ դպրոցում կայացած խաղմրցույթը ևս միտված էր կարևորելու հայկական 20-ամյա բանակի գոյությունը։
Խաղմրցույթն անցկացվեց 6 փուլով, որոնց ընթացքում երկու թիմերի մասնակից աշակերտները հնարավորություն ունեին իրենց գիտելիքները ստուգելուց բացի ցուցադրել իրենց շնորհները պարարվեստում, երկարվեստում, ասեղնագործության մեջ։ Ինտելեկտուալ հատվածում ընդգրկված էին հարցեր հիմնականում պատմությունից և հատկապես մարտական գործից, չնայած կային հարցեր նաև այլ առարկաներից։ 1988 թվականի փետրվարի 13-ին համայն հայությունը մեկ մարդ դարձած դուրս եկավ փողոց, պահանջում էր Լեռնային Ղարաբաղը անջատել Ադրբեջանից, հանել Ադրբեջանի կազմից և միացնել Հայաստանին։ Հունվարի 28-ին լրացավ հայոց փառապան զինված ուժերի կազմավորման 20-ամյակը։ 1992 թվականի հունվարի 28-ին ընդունվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին հրամանագիրը և այն օրն էլ պաշտոնապես համարվեց հայոց բանակի ստեղծման օրը։ Հանձնախումբը խիստ էր, բայց միևնույն ժամանակ օբյեկտիվ ու բարեհամբույր։ Մրցույթի մի փուլն էլ զինգործին էր վերաբերում, հրացանի արագ և ճիշտ քանդում և հավաքում։ Արդյունքներն ամփոփելուց հետո պարզվեց, որ բալերը գրեթե հավասար են, չնայած որ այստեղ կարևորվում էր ոչ թե մրցույթի գաղափարը, այլ գիտելիքների ստուգատեսը։ Թիմերի մեջ ընդգրկված դասարանները, մեր դպրոցի 8-րդ և 9-րդ դասարանների ընդգրկված աշակերտներն են։ Միջոցառումը նվիրել ենք հայոց բանակի զինված ուժերի կազմավորման 20-ամյակին։ Աշակերտները մեծ սիրով, մեծ ուրախությամբ, մեծ ոգևորությամբ ցանկություն հայտնեցին մասնակցել և արդյունք ունեցանք այն, ինչ ունեցանք։ Եվ գիտելիքների ստուգում էր, և ոչ միայն գիտելիքների, այլ տարբեր աշակերտների ընդունակությունների, չէ՞ որ մենք հարուստ մշակույթ ունեցող ժողովուրդ ենք և ուղղակի ցանկացանք ստուգել մեր երեխաների հակումները տարբեր երաշտական, տարբեր ձեռագործության։ Եվ փաստորեն երեխաները շատ կար ժամանակամիջոցում կարողացան։ Շուրջ մեկ ամիս է պատրաստվում ենք, շատ էինք ցանկանում հաղթել, սակայն 1.5 միավորով պարտվեցինք, սակայն մենք չենք տխրվել և կցանկանայինք շարունակել այդպիսի խաղերի մասնակցել։ Ես լցվեցի խորը գիտելիքներով և լրացրի չիմացածս և իմացածս արտահայտեցի։ Մենք մեկ ամիս առաջ արդեն իմացել էինք նախապես, որ պետք է տեղի ունենա հայոց պատմության խաղ մրցույթ։ Պատրաստվել էինք, արդեն նախորդ կրկնում էինք այս այն ամբողջ թեմաները, որոնք որ մենք անցել ենք անցածում, և դրա հետ մեկտեղ նաև վերհիշում էինք մեր անցածը, և սա կրկնություն էր։ Մենք իսկապես շատ էինք ցանկանում հաղթել, քանի որ սա մեզ համար մեծ նշանակություն ուներ։ Մենք արդեն վերջին տարին է, որ այս դպրոցում ենք, ավարտական դասարան ենք, ուստի մենք ցանկանում ենք մեր դպրոցի պատմության մեջ թողել ևս մի հուշ, որը կմնա մեզանից։ Միջոցառումը ողջունել էր, լավ էր, որ ընդգրկվեցին տարբեր բնագավառներ, որովհետև հայ զինվորը պետք է և պատմություն իմանա, և աշխարհագրություն իմանա, տեղանքին ծանոթանա, և ռազմագիտության մեջ պետք է լողա և ասեղնագործություն, չէ որ նա կարող է կոճակ կարել կամ գլխարկը վերանորոգել կամ այլ նմանատիպ աշխատանքներ։ Մեր ցանկալի կլինեն, որ մեր դպրոցներում նմանատիպ միջոցառումներ հաճախակի լինեն և հատկապես ընդգրկեն տղաներին, որովհետև ապագա զինվորներն են։ Եվ մի տեսակ ափսոսանք ապրեցինք, որ հայրենասիրական պարերը պարեցին աղջիկները, այլ ոչ տղաները։ Ցանկանանք նրանց հաջողություններ։ Դե ինչ, այսքանով այսօրվա մեր դասը, այսինքն եթերը մոտեցավ իրավարտին։ Հանդիպում ենք, ինչպես միշտ, չորեքշաբթի օրը մեր դպրոցահաղորդաշարի շրջանակներում։